Բարի երեկո իմ սիրելի հետևորդներին, ինչպես ձեզ խոստացել էի, այսօր ցույց եմ տալու երեկոյան ինչ տեսք ունի մեր ծաղիկների դոմիկը։ Մի փոքր ցույց տամ մթության մեջ, թե ինչեր ունեմ ծաղիկներիս մեջ։ Wildberries-ից եմ պատվիրել, արևից զարյադկա են վերցնում և գիշերը լուսավորում են, գեղեցկացնում են մեր տարածքը։ Ժողովուրդ ջան, կներեք, մեքենաների երթևեկությունը շատ-շատ է։ Գրեթե ամբողջ գիշեր այս տեսակի երթևեկություն է մեր մոտ։ Նայեք, ֆլամինգոներս ինչ գեղեցիկ են, սիրելիներս։ Ասեք, որ գեղեցիկ են։ Ու սա էլ մեր ծաղիկի դոմիկն է, հիմա լույսերը կվառենք։ Իսկ հիմա ցույց տամ, սիրելիներս, լույսերը վառած ժամանակ։ Էլի ֆոնտանը աշխատում է։ Կոչվում է սվիտելնիկ ֆոնտան, սա էլ սվիտելնիկ շարիկովի։ Ու ֆլամինգոներս նաբորի մեջ երեք հատ են։ Իսկ սա մեր դոմիկն է ծաղիկներով, ժողովուրդ ջան, նայեք։ Նայեք ինչ սիրուն է։ Հələ նայեք, հեռվից ցույց տամ։ Նայեք, նայեք։ Հիմա գնանք մոտիկից ցուցադրեմ։ Երթևեկությունը 5 րոպե դադար չի տալիս։ Մեր Բաքուպաներն են այսօր առավոտից երեկո անձրև է գալիս։ Նայեք, բարխոտաներն են, ամպերմի պիտունյաներս են կախած։ Վերջապես, սիրելիներս, մեր աշխատանքի արդյունքը երևում է արդեն, քանի որ բոլոր ծաղիկները ծաղկել են, իհարկե տարածքը հրաշք տեսք ունի մեր։ Սա երկու գույն է բակոպան, նայեք, մուգը և բացը։ Ինչքան սիրուն է։ Սա էլ իր գեղեցկություն ունի։ Այստեղ սա ունեմ։ Ու այսպես, սիրելիներս, սա էլ գիշերով։ Նայեք, ինչքան սիրուն է։ Մի մոռացեք լայքել, բաժանորդագրվել և գրեք կոմենտարիաներում, ձեզ դուր է գալիս մեր ծաղիկները, թե ոչ, ինչ կարծիքի եք մեր ծաղիկների աշխատանքի և տարածքի մասին։ Դարպասները արդեն փակել ենք, ծաղիկները արդեն թողում ենք դրսում։ Նայեք, Անյուտայի աչիկներն են սեղանի 70%-ը։ Նայեք, սիրելիներս, վիոլաներն են մեր, տարբեր գույների, տարբեր երանգների։ Արդեն հող ենք ստացել, հողերն ենք վաճառում։ Այսպես նայեք, սիրելիներս։ Հեսա ձեզ ցույց կտամ նաև ռոտանգից գործած ինչպիսի կաշպոներ ունեմ։ Նայեք, ինչքան գեղեցիկ ռոտանգից գործած կաշպոներ ունեմ։ Ծանոթ ռուս կին է, ինքն է զբաղվում այս գործով։ Երկրորդ տարին է արդեն, սեզոնին բերում է, ես վաճառում եմ։ Հələ նայեք, ինչքան սիրուն է։ Սա կոչվում է Պադբիրյոզա։ Սպիտակ ու սեռի գծիկներով։ Հələ նայեք, սա ինչ սիրուն է։ Սպիտակներն են։ Ու հաճախորդները առնում են, կամ հողն են լցնում մեջը, ծաղիկները տնկում, կամ էլ այս տեսակի արդեն պատրաստ ծաղիկները, կաշպոները դնում են այս տեսակի գործած կաշպոների մեջ։ Նայեք, ժողովուրդ ջան։ Այս էլ մեր սեղանն է դրսի։ Շուտով ավելի շատ ծաղիկներ կհանենք դրսում և սենց լիարժեք գեղեցիկ ցույց կտամ մեր տարածքը։ Խնդրում եմ, լայքեք, բաժանորդագրվեք, շատ կարևոր է իմ համար, ճիշտ է, կանալս նոր եմ սկսել բացել։ Շատ եմ խնդրում ձեզ, բաժանորդագրվեք և լայքեք։ Հարգելիներս, երևի շուտով կանալիս անունը կփոխեմ, Ցվետոչնի ռայից երևի կգրեմ խառը էջ, որովհետև շուտով ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ աշխատում գիպսերի հետ, հետո պետք է զբաղվեմ էպոքսիդնի սմալայով, որը մնացել է իմ մոտ երազանք, ամառը ուզում եմ կուրսերի գնամ և սովորեմ։ Մի խոսքով, էջիս մեջ շատ հետաքրքիր բաներ են լինելու, սիրելիներս։ Եվ այսքանով, իմ սիրելի հետևորդներ, բոլորիդ բարի գիշեր, անուշ-անուշ երազներ, կհանդիպենք նոր վիդեոյում։